Hațele aici sunt spre arită în zarvel, vă psih. Ei luți tescov handescam. Hai patrazmian șerjanum. Balcan ieri că jamana care anrajest vor pocrinț caugana în vela cangnvel. Iev concret gortzarna can hartseri naga dar na la el voț patrazmi iev dira hete vankneri. Iar că patrazmi iev dira hete vankneri. Masin ies bazmit să tancatele mnaie lăsel aș srahum. Եվ նաև ցանկացել եմ հասկանալ, թե կոնկրետ Երևանի քաղաքապետը ինչ դիրքորոշում ու վերաբերմունք կարող է որևէ անգամ արտահայտել եւ որպես գործոն, ինչպես եւ ինքը կա, միլիոնից ավել բնակություն ունեցող Երևանի քաղաքապետն է, բայց անկեղծ ասած ես չեմ կարողանում հասկանալ, թե ինչպես կարող եք դուք այսպիսի կրավորական կեցվածք որդեգրել, պան քաղաքապետ, ամիսներ շարունակ. Նոյեմբերի 9-ից հետո մասնավորապես, դե չեմ ասում, են հանգամանքը, որ Երևան ճոկատով գնացել եք մարտի դաշտ սահմանամերձ հատված, իհարկե դրա մասով արդեն ես առանձին հարցումներ ունեմ ձեզ կուղեմ։ Ինչ վերաբերում է ընդհանուր գործելաոճին, պարոն քաղաքապետ, ձեր մասին է խոսքը, ես չեմ կարողանում պատկերացնել, որ դուք կարող եք այսքան անհաղորդ մնալ Երևանի խնդիրներին մասնավորապես, ինչպես արդեն առաջին հատվածում նշեցի, նաև ընդհանուր երկրի և տեղի ունեցող իրադարձությունների մասով, նաև ձեր իսկ թիմում տեղի ունեցող երևույթների գնահատականներ տալու առումով։ Եվ եթե ձեր թիմակիցները շատ լավ հասկանալով, որ դուք տապալել եք ամբողջ պետական կառավարումը, դուք տապալել եք ամբողջ պետական համակարգի աշխատանքները բարի բուն իմաստով ընդհուպ միջև հայրենազրկում, ընդհուպ միջև անհասկանալի փաստաթղթերի ստորագրում ձեր առաջնորդի միջոցով, դուք շարունակում եք որևէ կերպ չարձագանքել այդ ամենին, թեկուզ ձեր շեֆին պաշտպանելու առումով։ Դուք ոչինչ չեք ուզում անել եւ միգուցե տեսլական ունեք, որ հետագայում այ մարդ գործ չունեմ սկզբունքով, միգուցե հետո գլխիս ճարը տեսնեմ։ Ես այդպես եմ տեսնում, պարոն քաղաքապետ։ Եվ ես ուզեցի այստեղից անպայման դրան անդրադառնամ, որտեղ ես բազմիցս խոսում եմ հանրային հարթակներում եւ չլինի եւ չձևավորվի այն տեսակետը, որ ես կարող եմ կաշկանդված լինեմ այս սրահում խոսելու համար։ Ինչպես նաև շատ ու շատերը փորձում են միջնորդավորված փորձել ինձ տեսակետներ ներկայացնել, որ չարժե այդքան կոշտ քննադատության ենթարկել, բայց ես չեմ քննադատում ձեզ, ես ուղղակի ներկայացնում եմ իրականությունը, որը ցավալիորեն փաստ է, եւ այսօրվա թե ինչի համար ենք հավաքվել այդ շրջանակներում, մենք տեսնում ենք, թե դուք ինչ եք արել, ամեն ինչ ասել, որ կապված է պատերազմի եւ կորոնավիրուսի հետ, ես կարծում եմ սա անամոթություն է, որովհետեւ ձեր իշխանության իհարկե բնորոշ է անամոթությունը, եւ սահմանադրությամբ թերևս դուք առաջիկայում, եթե կարողանայիք այդ ամենը իրականացնել, դուք սահմանադրությամբ անամոթ ունեցող մարդկանց կարող են մեղադրեիք սահմանադրական կարգը տապալելու մեջ, սա ուղղակի զավեշտալի է, եւ անհաղորդ մնալ այն հանգամանքին, որ 63% եք ընդամենը կատարել բյուջեն եւ ասում եք, որ դե կորոնավիրուս էր, այստեղ այնպիսի կետեր եմ ես առանձնացրել, պարոն քաղաքապետ, որ բացարձակ կապ չունի կորոնավիրուս էր թե պատերազմ, մանավանդ որ պատերազմի ընթացքում, որքան էլ որ այդ 44 օրվա բեմադրված պատերազմի ժամանակ մենք բոլորս ներգրավված ենք եղել այդ աշխատանքներում, քաղաքային իշխանությունը իր բնականոն աշխատանքը կարծում եմ առավել քան ակտիվ է իրականացրել, հուսով եմ, քան ոչ 44 օրյա պատերազմը։ Հիմա այստեղ հետիոտնային անցումների կառուցում կամ վերանորոգում, այս աշխատանքը ամբողջ 2020 թվականի ընթացքում նախատեսված 173 միլիոնի պարագան դուք կատարել եք 12 միլիոնը, կորոնավիրուսն ի՞նչ կապ ունի այստեղ, կամ պատերազմը, դուք կբացատրեք հետո, ով էր արձագանքում, դուք, պարոն քաղաքապետ, շատ կոնկրետ, հա, ինձ թվաց այնտեղից էր, դե հետո դուք ինձ կարձագանքեք, այստեղ առողջապահական համակարգի մասով շատ շատ բաներ կա, ես ուղղակի ամբողջը չեմ հանել, իհարկե ամբողջությամբ մանրամասնորեն ծանոթացել եմ, աջակցություն առողջապահական կազմակերպություններին, որի համար նախատեսված է եղել 45 միլիոն, շատ լավ, կորոնավիրուսը եւ մեր առողջապահական կազմակերպությունները կարծում եմ առավել քան մեծ հոգացության կարիք են ունեցել, մենք հատկացրել ենք 45 միլիոն
Եվ որևէ կոպեկ չի ծախսվել տեղից, խնդրում եմ սրան է արձագանքեք, բա որ կորոնավիրուսի ժամանակ այդ կազմակերպություններին աջակցության մասով մենք չունենք ոչ մի բան տալու, այս գումարը պահել եք, որ ի՞նչ անեք, ինչի՞ չեք աջակցել այդ կազմակերպությունների, փողը պահել եք էլի, սրա մասին նույնպես. Ուրեմն առողջապահական մասով էլի, քանի որ պիտի ասեք կորոնավիրուս, ես այս համակարգն եմ նաև առանձնակի ուշադրության կենտրոնում պահել, առողջապահական կազմակերպությունների համար բժշկական սարքավորումների ձեռք բերում. 112 միլիոն է կատարել նախատեսված 202 միլիոնի դեպքում։ Խնդրում եմ սրան էլ պարզաբանում կտակ, պան քաղաքապետ, կորոնավիրուս, կորոնավիրուս, առողջապահական ոլորտի հատկացումների մասին եմ խոսում, ուրիշ բանի մասին չեմ խոսում։ Դե շինարարականը ասացիք շատ պարզ, ասեք շինարարական կազմակերպությունները չեն աշխատում, ես կողմ, մենք կողմ կամ չգիտեմ ինչ հատեղի ունեցել։ Հիմա ես ուզում եմ ուղղակի հասկանալ, կա ամերի վերջացնում եմ, պան քաղաքապետ, կա շատ լեգիտիմ ձևաչափ, և ձեր թիմում էլ անընդհատ պարբերաբար խոսում են, որ չգիտեն ձեզ ոնց հանեն, կամ դուք եք ուզում դուրս գաք, կամ ձեզ են ուզում հանեն, ճիշտ ասած չեմ իմանում, այդ դուք ավել լավ կիմանաք, եթե իհարկե ձեր թիմի հետ դուք այդպես սերտ հարաբերություններ ունեք, ես ոնց հասկանում եմ, դուք նաև տարատեսակ հանրահավաքներին բեմահարթակներում էլ չեք հայտնվում, այնքան որ կամ էլի այսպես, բայց այսպես շատ ին վրա մի կենտրոնացեք, դա իմ տեսակետն է, որպես քաղաքացի ես տեսնում եմ, որ դուք նաև առանձնապես ձեր թիմին էլ չեք պաշտպանում, ես դա էլ կարող եմ շատ լավ ընկալել, եթե դուք ձեր թիմին հայտարարեք, որ այ ես սենց ունեք, չէ, այդտենց մի քանի հոգի, որ կապ չունի, լեզվական վթարներով առավոտից իրիկու խոսում են, պարզ չի, միտք արտահայտում են, թե չէ, բայց իրենք այսպես պետք խոսեն, էլի, իրենց ասել են, իրենք կապ չունի, պետք խոսեն։ Դուք առանց լեզվական վթարների կարող եք պաշտպանել ձեր թիմին, բայց դուք դա էլ չեք անում։ Հիմա ուզում եմ հասկանալ, ձեր թիմը, տեսնելով այս ամբողջ աշխատանքների գործընթացը, արդյոք կցուցաբերի խիզախություն և կատարողականին դեմ կքվյարկի, և դուք օրինական կարգով ուղղակի քաղաքապետի պաշտոնը այլևս չեք զբաղեցնի։ Բնական է վստահ եմ, որ չեն անելու, որովհետև դուք ամեն ինչը սիրում եք բարդություններով անել, այտենց կռվով, դավով, աղմուկ աղաղակով, միտինգներով, որը իհարկե լինելու է, պարզապես մի փոքր ժամանակ է պետք։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ Տիկին Արաքելյան, ուղղակի արձագանք եմ, կաշկանդված լինելու կամ չէ, կարծում եմ ոչ ոք կաշկանդված չի այս սրահում, այս դահլիճում իր մտքերը արտահայտելու, և դա ժամանակը ապացուցել է, ով ինչ միտք ուզել է արտահայտել է, այնպես որ միշտ համեցեք։ Լուսինե Գևորգյան։